վաղը այս ժամին այդ երկուսին բերեք մոտս թորոս։ Բայց խի շեֆ ջան, խի թորոս, խի չես ասում դրանց մոտս կբերեք վաֆլի։ Հիմար բաներ ես պատմում ապի։ Իսկ Ալբերտիկ Ռուսետոն գիտե՞ ոչ ես կարճ ես հակել։ Մի հատ փշտեղից։ Պապի չէ ուզում ես ապու պապի եղի։ Գեներալիսիմուս չորտը։ Նոսկինի հանելու ես խոտու տաս զորնի։ Ամեն ինչ հնարավոր է։ Վախենում եմ Լիլ։ Մի վախեցի։ Ալբերտիկը ասաց, որ նավելի Լիլ։ Ալբերտիկը սենց ասեց, Ալբերտիկը նենց ասեց։ Ռախբերս քշի էլի քշելուց չեն խոսա։ Իրի ուտելու շերախբեր։ Շատ ուրախ եմ Անե ջան, որ իրար հետ համագործակցել ենք։ Շեֆ ջան, թորոսը չկա։ Ֆուցտե չկա։ Խփել են։